Բարև ձեզ, հարգելի ընկերներ, առաջին հերթին շնորհավորում եմ մեծ հաղթանակի տոնը հայրենական պատերազմի, որի մասն ենք մենք կազմել։ Մենք ունեցել ենք երջանկություն լինել այդ մեծ հաղթանակի մի մասը, բավականին զգալի մասը իհարկե։ Բոլորս էլ ունենք կորուստներ, բայց մենք հպարտացել ենք այդ կորուստներով։ Իմ մեկ պապս հայրական կողմից 43 թվին հերոսի մահով է մահացել, Յայլոյան Անդրոնիկը, եւ իմ երկրորդ պապս, որ ընդհանրապես երևի բոլոր պատերազմներին է մասնակցել 27 տարի, ծանր վիրավորումներից հետո վերադարձել է տուն 45 թվականին։ Նույն ձևով իմ կնոջ պապերը նույնպես։ Եվ այսօրվա մեր այս կորուստները, որ մենք ունենք, այս սարսափը, որ հիմա կա մեր գլխին, որը որ ոչ բոլորս են գիտակցում, մասնակի նաև պատճառ է այդ հաղթանակի ուրացման եւ այդ հաղթանակի եղբայրական հաղթանակի կոմպոնենտների ուրացման։ Չի կարելի ուրանալ ոչ մի հաղթանակ, որովհետև հաղթանակին ուրացողը հետո հպարտանում է իր պարտությամբ։ Այսօր այդ թե երեկ թուրքի հարցի եւ քրդիշան խաչասերման արդյունքը այդ ընդամենը մեկ չկատարված աբորտի պատճառը ասում է, այդ ինչով է Արցախը, Ղարաբաղը մերը, մի հատ ասեք։ Ասում եք ինչին ենք ասել։ Դավաճանը, համաշխարհային չեղած դավաճանը, ասենք նա անցել է դա դավաճանության կարմիր գծերը։ Այդ ոչնչությունը, այդ փսլինքը, այդ թուրքական կապիկը հասել ենք այն օրվան, որ այսօր հայտարարում է, թե Արցախը ինչով է մերը։ Արցախը Հայաստանը ու վերջ հայտարարած այդ բոսյակը հայտարարածը, որ 5000 երեխու գլուխը տարավ, կերավ, 5-10 հազար, ես չգիտեմ, 10 հազարից ավել ինվալիդ սարքեց, որ ինքը իրան դավաճան հանկարծ չանվանեն, ինքը պատրաստ էր, պիտի հանձներ, այդ ձևով հանձնեց։ Այդ այլանդակ կենդանին հերիք չէ, մենք թողել ենք մինչև այսօր մնա։ Մի հատ էլ ասում է Արցախը իշխանում էր հայկական։ Այդ թուրքի հարճի եւ քրդիշան խաչասերման արդյունք։ Ատելության ծնունդ, բռնաբարության վիժվածք։ Արցախը Ամարասով է հայկական։ Արցախը Դադիվանքով է հայկական։ Արցախը Տիգրանաշերտով է հայկական։ Հա, Արցախը հազարավոր խաչքարներով է դարավոր հայկական։ Արցախը հազարավոր, հարյուրավոր վանքերով եւ եկեղեցիներով է հայկական։ Արցախը տասնյակ սերունդների հայազի գերեզմաններով է հայկական։ Մարդ վախենում է, ասի արա, որ Արարատյան դաշտավայրում 200 տարի հայ չի ապրել։ Արցախը երբեք չի դատապարտվել, չի լքվել։ Դու ես արել այդ այլ այլանդակ։ Մնացած հայկական այսպես կոչված ընդդիմաբոսյակային էլիտաների լուռ համաձայնությամբ։ Դու ես արել այ պիղծ այլանդակ ու դրա համար դու դժոխք տեղափոխվելուց տարբերությունը չես զգալու։ Քո ընտանիքով, քո այդ կողքեիններով, քեզ սպասարկողներով, քանի որ աշխարհում ամենասարսափելի բանը դավաճանն է։ Թշնամուն պատժելուց հետո կարելի է ներել։ Իսկ դավաճանը երբեք չի ներվում։ Եթե թշնամուն կարաս պատժելուց հետո ներես, դավաճանը ունի երկու ճանապարհ։ Կամ գնդակ, փամփուշտ, կամ պարան։ Իսկ քո դեպքում, քանի որ դու դավաճանության բոլոր կարմիր գծերն ես անցել, դու արել ես այն, ինչ որ չի եղել երբևիցե։ Թուրքի հարճի եւ քրդիշան խաչասերման արդյունք։ Դու պիտի երկար ու դաժանորեն տանջվես։ Քեզ չպիտի թողեն սատկել։ Քեզ պիտի տանջեն ու ստիպեն, որ դու կենդանության սարսափելի է այն, ինչ որ մենք ունենք։ Բայց ժողովուրդ ջան, ոչ թե մեկ Նիկոլ եւ ոչ թե 10 Նիկոլ, այլ 100 Նիկոլ չէին կարող անել այս ամեն ինչի դրանից 10%-ը, եթե չլինեին սրա հետ ընտրության գնացող, սրան 5 տարի լեգիտիմացող անդիմաբոսյակները։ Եվ դեռ դա հարց է, ավելի լավն է դավաճանը, ավելի սարսափելի է դավաճանը, թե դավաճանության բոսը, դե գնացեք ընտրության։ Մինչև չհայտարարեն, որ այս ընտրությունները խայտառակություն են լինել, ժողովուրդ ջան։ Ասում եմ մաքսիմալ մարդ եկեք։ Դա կեղծվելու է։ Չկեղծել անհնար է։ Հայաստանում երբեք չի եղել չկեղծված, եկեք ճիշտը խոսենք։ Անհնար է չկեղծել, Հայաստանում չկեղծվեն ընտրությունները։ Եթե մեկը ասում է, իր բերանից բաց է թողնում, որ ընտրությունները պետք է գնանք եւ հաղթենք, նշանակում է ինքը արդեն արտաբերում է իր բերանով, որ Նիկոլը բարոյական մարդ է, շատ ավելի բարոյական, քան թե բոլոր նախորդ այդ նախագահները իր այդ վերցրած։ Այսինքն նրանք դե բարոյական է Նիկոլը։ Կեղծվելու են ամեն ինչ, նկարվելու է ամեն ինչ։ Եվ հաջորդ առավոտ գիշերը հաշվելու են, առավոտը այդ եվրո ամբողջ այդ ամբոխը շնորհավորելու է։ Ինչ եք անելու։ Պահանջ պետք է լինի ամենուր։ Կապիտուլյանտի եւ դավաճանի հետ ընտրության գնացողներ, էլիտա ուժեղներ, ձեզանից ցույց տվողներ, մեկը կրող, մեկը հաղթող, մեկը ուժեղ։ Դո դուք ուժեղ ելնեիք, Նիկոլը ոչ կլներ, ոչ է Նիկոլը լինելուց հետո այսօր կենդանի կլներ։ Հայտարարություն անհրաժեշտ է, հայտարարություն, քանի որ սրանց հավատալ հնարավոր չէ, հայտարարագրի ձևով փաստաթղթային, որ կեղծման դեպքում, ցանկացած դեպքում Նիկոլը եթե հանկարծ անցավ իշխանության, նրանցից ոչ մեկը չպետք է մտնի եւ չպետք է կազմի Հայաստանի կործանման խորհրդարանը, քանի որ իրական իշխանությունը դա խորհրդարանն է։ Եւ 5 տարի ամեն մի դեբուտանկա եւ ամեն մի այդ դեբուտանկեքի ղեկավար ու առաջնորդ ու այդ ֆրակցիայի ղեկավար ավելի մեղավոր են Հայաստանի հիմիկվա կատարվածի հետ, քան թե Նիկոլը, քանի որ Նիկոլը ընդամենը նրանց ընտրած գործակատարն է։ Վաղը ասելու է անում է, չթողնեիք։ Մինչև չհայտարարեն, մինչև փաստաթղթային հայտարարագիր չկատարածվի, որ նրանք ցանկացած դեպքում Նիկոլի իշխանություն հասնելու դժ մի փոքր շանսի դեպքում նրանք չեն կազմելու խորհրդարանը, ոչ մեկը ընտրության չգնաք։ Քանի որ գնալու է կեղծվեն, ոնց որ անցած անգամ ասեցին ժողովուրդն է մեղավոր, գնացին սահման։